Բարելույս սիրելիներ։ Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկայ նրաշնորթարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը կսկսինք դերունական աղոթքով։ Ընտրենք Պասադենայի Սուրբ Սարգիսի եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Բողոս Հաննա Բալթայանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Անուն հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Որովհետեւ իմ այս ծավագս մերա ձեր ողջընցավ, կորսվա ձեր գտնվեցավ։ Այսօրվա Ջաշու ավետարանական հատվածներն են կորսված թրամի, կորսված ոչխարի եւ անարակ որդիին արակները, որոնք կպատմեն մեզ, թե ինչպես Հայրն Աստված իր միածին որդին ղրգեց աշխարհ, գտնելու համար իր գործված պատկերը, մարդկային փնությունը և մեղքերեն ետ թարցնելու անարակ որդին. Աստուծո որդին, մաքրելով իր դունը, մեղքով լեցուն աշխարհը, կդավ գործված թրամը, որ մարդու գործունցած աստվածային պատկերն էր, մոլորված ոչխարը, այսինքն մարդը, եւ անոր իր ուսերուն վրա տնելով հանեց երգինք։ Այս արակները կպատմեն մարդու անգման, զղջումին եւ ապա փրկության վերելքի մասին։ Անարակ որդին արակը կպատմե մեծահարուստ մարդումը մասին, որ երկու զավակ ուներ։ Օրմը գրծեր որդին անոր գսե. «Հայր, քու ստացված կետ ինձի ինգած բաժինը, հիմա դու ինձի»։ Անստանալով իրեն ինգած բաժինը կհերանա իր հորդունեն ու անարակ կյանք մկաբրի, ապա զղջալով գտարնա իր հորդունը և գարժանանա իր հոր ներման և սիրով ու չերմությամբ լեցուն ընդունելության։ Եկեք միասին խորինք այս արագին մասին։ Անարակ որդին կխորհրդանշե մարդ արարածը, անոր հորդունեն հերանալը կխորհրդանշե մարդու աստուծմե հերանալը։ Աստուծմե հերացող ամեն մարդ, ուշ կամ գանուխ, ինքզին կգզգա միայնակ անաբադի մեջ։ Ահա այդպիսի մենագություն ապրելով անարակ որդին սկսավ խորիլ և քննել իր աղքատ ու ամոթալի վիճակի մասին, և իր ամբողջ սրտով զղջաց ու դարձավ հորը, և հայրը ամինչապես ներեց և ընդունեց իրեն։ Արագի մեջ կնկարագրվի հոր ներողամդությունը որդիին վերադարձեն յետք։ Անշուշտ այս կխորհրդանշե բարեկութ Հայր Աստուծո անսահման ներողամդությունը, չէ որ Աստված կցավի յուրաքանչյուր մոլորյալ զավակի համար և գուրախանա մարդու զղջումով և թարցով։ Աստուծմե հերացողը աստվածային շնորհներեն կզրկվի, սաստիկ սովի կհանդիպի, այսինքն հոգիի սովի, որ աստվածային քիտության և արաքինի կյանքի բագասությունն է։ Աստուծմե հերացողը
չարին խորհրդագից եւ ընկեր գտարնա։ Գոդարանա հոր աստուծմե, գլեցվի խավարով, դքիդությամբ ու մեղքով եւ աստուծո փոխարեն գծարայե չարին։ Մարմնավորը կփնդրե եւ հոգեւորը կմոռնա։ Սիրտը կամայանա ու կբարբվի սերեն։ Հայրական դան ընդիր գերագուրներուն փոխարեն գուզե խոզերու գերագուր եղջյուրներով լեցնե իր փորը։ Մարդը մեղանչելով գերանա աստուծմե եւ գզրգվի երկնային հոր որդեգուտենեն։ Թյուրուճամբ կին ամեղքի մեջ, սակայն եթե ուզե կգտնե աբաշխարության ճամփան։ Մարդը առատ հաց, առատ շնորհներ կգտնե միայն իր հոր քիրգը վերադառնալ յետք։ Սիրելի հավատացյալներ, ահա այսպիսի արիտներով է, որ Հիսուս Քրիստոս կզգուշացնե, թե առաջինները վերջինները պիտի լան, իսկ վերջինները առաջին։ Անարակ որդին իր զղջումով ու աբաշխարությամբ հորը դունը վերադարձավ եւ Աստուծո դարձուց իրեն։ Հայր, մեղանչեցի երկնքիդ եմ եւ քու արչեվդ, այլևս արժանի չեմ քու որդիդ կոչվելու։ Անարակ որդին աբաշխարանքի այս խոսքերեն յետ արժանացավ իր հոր ողորմության, քութին եւ դակ ընդունելության, որով հայրը իր ծառաներուն հրամայեց. ամիջապես բերեք լավակույն պատմջանը եւ հագցուցեք իրեն։ Մադանին անցուցեք իր մադին եւ գոշիկ տվեք իրեն։ Բերեք բարարդ հորթը, մորթեցեք ու դենք եւ ուրախանանք, որովհետեւ իմ այս զավակս մերա ձեր ողջընծավ, կորսված էր, գտնվեցավ։ Ձարաները գխորհրդանշեն հրեշտակները, որովհետև անոնց միջնորդությամբ է, որ Աստված շնորհներ գուտա։ Լավակույն բատմուջանը հագցնելը իր մերկացած անհնազանդության փոխարեն ըսկզբնական արդարությունը գրգին հակվիլն ու շնորհներով ծածկվիլն է։ Մադանին Աստուծո սիրո եւ մարդուն հետ միավորության նշանն է։ Գոշիկը իշխանությունն է չարի զորություններուն թեմ պահպանվելու։ Իսկ բարարդ հորթը, մորթելը այլապանորեն գխորհրդանշե Հիսուս Քրիստոսի խաչվիլը, որով մարդուն անգյալ վիճակեն թուրս հանեց, լեցուց շնորհներով եւ դվավ հավիտենական ուրախությունն ու գյանքը։ Հովհան ոսկեպերան հայրաբեդը գսե։ Գսեն, թե փրկվիլը դժվար է, բայց ամոթ է ու աններելի, եթե չփրկվիս, քեզի դրված բոլոր հնարավորություններեն յետ։ Ինչպես ձովու մեջ նետված ապմը, ավազը, այդպիսին են յուրաքանչյուր մարդու մեղքերը Աստուծո ողորմության եւ նախախնամության համեմատ։ Սիրելի ավադացիալներ, եկեք մենք ալ այսօր անարակ որդիի նման քննենք մենք մեր մեղքերը, մեր լեցուն մեղքերով գյանքը, զղջանք եւ թարնանք մեր երկնավոր հորը, որբեսի արժանանանք անոր ներողամդությանն ու ընդունելությանը։ Եվ ժառանգորդ դառնանք երկնքի արքայության հավիդյանս հավիդենից։ Ամեն։
Հաղորդենք լուրեր ասկային հրաշնորդարանի կործունները տենեն։ Թեմիս պարեխնամ հրաշնորդ պարսվաշնորդ դեր մուշեղ արկեպիսկովոս Մարդիրոսյանգը կտնվի վրեզնո, ուր 3 շապատ 11 մարդի երեգույան նախակհեց գարո և ալիս գյուրեղի 2 ապրիլ 2017-ը առաջին դարետարսն է Արցախի վրա ազերիական լայնածիր հարձակումին, որ մեր նորակույն պատմության մեջ արձանագրվեցավ քարորիա պատերազմ խորակրին տակ։ Այդ ճակատումներուն դվինք մեծ թիվով զոհեր, որոնք նահատակ ինգան հայրենի հողի պաշտպանության ճամփուն։ Ազերիական հարձակումներ կգրկնվին հաջախագեորեն և գուդանք նոր զոհեր ևս։ Արդ քարորիա պատերազմին առաջին դարեթարցին առիթով և դնորենությամբ Թեմիս պարեխնամ հրաշնորդ պարսաշնորհ դեր մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի, մեր բոլոր եկեղեցիներուն մեջ հոգի անկստյան հատուկ արարողություն դեղի պիտի ունենա մեր նահատակ կաչարի զինվորներուն հոգիներուն համար։ Կոչ կուղենք մեր հավատացյալ ժողովրդին, որպեսզի այդ օրը աղոտկով միանան մեր եկեղեցիներու հարգին տակ և հարգանքի դուրք մատուցեն Արցախի նահատակներուն։ Դարիներու բարի ավանդություն է, որ ասկային հրաշնորդարանի դիկնած օժանդակ մարմինը մեծ բակի շրջանին հովանավորությամբ և ներգայությամբ Թեմիս պարեխնամ հրաշնորդ պարսաշնորհ դեր մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի կազմակերպեց ճաշկերույթը, որուն ընթացքին կմատուցվին բակի ճաշեր և մթնոլորտը կջոխանա մշակութային սնունդով, քեղարվեստական հայտակիրով ու դասախոսությամբ։ Այս տարի Բաքի այս ճաշկերույթը տեղի ունեցավ չորեքշաբթի 8 մարտ 2017-ին, որ քեղեցիկ զուգատիպությամբ գանանց միջազգային օրն էր։ Այս բոլորը հիշատակելի օրեն ջոխ մթնոլորտը բարգեվեցին Բրբենկի դլաքս սրահի մեջ համախմբված հանդիսականներուն։ Ներգային ասկային վարչության անդամներեն Դիկնայք Թերես Քեմանջյանն ու Էլիզաբետ Բոյաջյան, Փարերարներ, Հոմի շրջանային վարչության և մասնաճյուղերու վարչության և Դիկնած միության անդամներ։ Ճաշի այս ծերնարգը սկսավ արևակալի ժամերկությամբ, որ այս տարի բացառապար դեղի ունեցավ սրահի մեջ, արարողութենեն առաջ Տիկնած օժանդակ մարմնին գողմե ողջույնի խոսք արդասանեց Տիգին Սոսիգ Գյոզյան,
որ անդրադարձավ մեծ բակի նշանակության եւ մեջբերելով եկեղեցու սրբազան հայրերեն մեծ ընդբարձեղի խոսքերը նշեց։ Բարեկամությունը մեր հարցությունը զուգերն է, հեղության ճանխարհը ներել է, մարդու երկրի սիրտ մեղանն է, ներքն է բաց մտածումները նպատակները ներածումներն է։ Բարեկամության ճանխարհը ավելին է, ծանոթ է տարածված որդեցի իմաստությունն ու ուժվարքերը իրացողներու երկրության գործորները։ Մեր եկեղեցին մեզ զարաշնորհեց ծանխելի բանջարդյունը։ Այս հավաքության կատարված են եկեղեցական արարողությունները։ Մեր բաղոց շրջանին մեր եկեղեցին ունի յուրահատուկ արարողություններ, արևածան ուղղությունը։ Ահա այս մթնոլորտի մեջ է վերջերի ունենան մեր մեծ բացի ձարկերները, որոնք ֆիզիկականի հետ հոգեկան սնունդի արիք են։ Ինչպես կնկատեք, Սեղանը պատրաստած է բացի հատուկ ձարկերով։ 40 օրեր դեպոզիտ ունեցող այս շրջանը փոքր քոլորի համար ըլլա ինքնակնարկումի, ինքնակնարկության, անձնադողության և կոստվանության շրջան։ Ապա դեղի ունեցավ արևակալի արարողությունը։ Արաշնոր սրբազանը իր գողքին ունենալով արժանավադիվ դեր Խորեն ավակ Կահանա Հավեշյանը, Նարեկ ավակ Կահանա Պելիվանյանը, դեր Աշոտ ավակ Կահանա Գամբուրյանը, դեր Քարեկին Կահանա Բեդուրյանը և դեր Ղևոնդ Կահանա Քիրազյանը կատարեց արարողությունը, հրավիրելով ներկաները, որ մասնակցին ժամերկության, անոնց տրամադրելով արարողագարկը։ Oh!
լուսավորվեցան եւ հավատացողները սուրբ աչքին ապավինեցան։ Ով Քրիստոս, լսեմ ես, ով Աստված, մեր Քրիստոսը, ու խաղաղությունը դուր մեզի եւ բարօրություն ցուցաբերեմ մեզի անդեմ մարմասեր։ Արարողության ավարտին առաջնորդ սրբազանը գադարեց սեղանների օրդնությունը։ Ճաշի բահոն արվեստագետ Նեկդարին կանոնի վրա նվագով եւ գիներու եւ մայրերու նվիրված երգերով սրահին մեջ տարածեց հայկական երգարվեստի փույրը։ Thank you.
Ճաշեն յետ փեմ հրավիրվեցավ Թասոխոսը բազմավաստակ ուսուցչուհի եւ մշակութային կորձիչ Տիգին Զովինար Մելքոնյան, որ իբրև նույթ ուներ հայ գնոշ թերը անցյալին ու մեր օրերուն։ Ես ցանկանում եմ շատ կարևոր առաջին վերապար ադենո փոց ուղղել, որ մեր մեջ վերադառնեն պահեստողության նկարածին ու բանկը, փոխորելով որ մեր փաստիկն իմաստը հոգևոր նկարածին եւ դարձություն ունի, որոշ տեսակի երանգուներեն հրաշալիները ինքնանը բացել, այդ ինքնաձգում ու ինչոց է, հոգևոր ինքնամաքսման միջոց։ Եթե միայն որոշ ուտեստեղենը զրգվինք, սակայն մաքուս կարողյադան ջանք չարգինք, նորություններու փոխարեն, առաջնորություններու դեղ չդանք, մենք դանքի մեջ պահեստողությունը ճշմարի քրիստոնեական հարազատ մարդուն կհասնիչ։ Կարևոր գերագույնը չէ, այլ ջանքը, մարդը, մարդոց միջոց սիրով, հաճության, հարության, առաքնության հատկանշվող փոխհարաբերությունները։ Գրոնականական և մշակութաբանական թունուց սրող Գրիգ Տոնիը այդ խաշներուհին և մեզ վաղուց աչքերուց և դիներու մտածային օրը կհամընկնի իրարու, երկուս տարիներ ծմղեն ըսկացության, ինքնամփոփման և իսկ ձևորման։ Մեր այս ծնցան ավիշ ժլատ եղած է, Եվս արժանվում չէ նահարած իկական սերը, որով եկ արիվերիքի զանուտ կարձրադիվերու կերության է չէ ազադած։ Ես հոյին, որ հայգինը ոչ չէ երգազի, այլ երյագի կնահադանքի արժանի է։ Հայգինը մեր կոյության ունելություն է սավերեց իսկի նախարարումի, հայգնոս միջածկային օրգանացի։ Աներդանիքի սիրն ու ավանդիկներու փոխանցման շերջին վգան։ Աներհայ մշակույթը փոխանցողը հաջորդ ծերունդներում։ Աներդանավորը, որ ազգային բարձրականությունները վստահեն և ընկերության մեջ ներգործում են իր բազմացված արորյային ոգին ու ավելին, ամեն մարդ կերած դրան դերի վերցող գնոշ թեմա մեր աստվածային արարումով ու հրաշակորդումով։ Ժամանակակից հայգինը 21-րդ հարաբերական ու ուսումով զբաղված, արդյունքում արհեստագիտության ծիրաբերած, ծիրագիր իր ճանաչումով ունի, ուսանողի հայկական ավանդույթերու և հայ մշակութային արժեքներու փոխանցման ռահվիրան է դարձել։ Ընդանիկան ծիլինգերային մուսավայրեն է, ներպողելով հայ մշակութի աշխատային համակարգը և ավանդական սովորությունները, հայաբալական գլխավոր կորզոն համարելով դայն։ Հայ կնոջ սեռային ծնածքի և նզարակի առանձնահատկություններում մասին անցկատարնալով, արիցով նա արևմտահայ Կրոլ Հուսեն Ոսկերյան լսեց։ Հայ կինը ունի քնածին հատկություններ, քաջություն, դողունություն, ձգունություն, հիվանացություն, անհուն սեր, հավատ և իմաստանորի ստեղծված պայմաններում հարմարելու ընդունակություն։ Միտի այդ բոլոր առաքինությունները չլայն, ինչպես պիտի կոյատևեր հարես շարունակ գեղահան եղած հայգինը, միշտ նոր երգինք, նոր պայմաններ, նոր դժվարություններ դիմակրած է հայգինը իր ժողովրդի կյանքի դանդաղ հանգրվաններում, պանկիցկած է դիմակրավել և հաղթահարել ամեն վերջի խոչընդոտներ։ Այսօր հայգինը որևէ ադենի ավելի խելացի է, սպառազինված, ուսումով և զարգացումով, ինը շատ ավելի ինքնավստահ ու անկախ է, հավասարապես աշխատող և եկամուտ ապահովող կորձոն դարմա, որ դատարին իր ուսերում վրա ձգրեն դտեսովի ու դնարարի բարդականություն ու զավակներում հայեցի թասկիարանություն չամպելու թերը։
Չէր որ տղամը գծել անհատ մտածի արագել է։ Իսկ աղջիկ մզրծելը աղ մտածի արագել է։ Որովհետև անիկա մայր դիլա։ Առանց կնոջ առանցքային ձերագադարության այր մարդու ողքին մեր հավաքական կյանքը շատ բան դիտի գործունցներ, իր գենսունանութենեն ու մորագեն։ Գմախեն, որ ծառման նստատալար ձարիքներու նման, ձաղի մեր կնքուշ, խերանի ու խերանի, աստվածալու շնորհներով օժտված հայ դիտիները դիվանից հետին։ Բահկի ճաշկերույթին և գնաց միջազգային օրվան զուգատիպության լույսին դակ, տիկնած օժանդակ մարմինը այս տարի քիղեցիկ քաղապարը ունեցած էր բադվելու մեր թեմի մեջ ծարայած ու ծարայող կահանահայրերու երեցկինները։ Հանդիսավարը փեմ հրավերեց երեցկինները և առաջնորդ սրբազանն ու տիկնած օժանդակ մարմնի ադենաբեդուհի դիգին Ձովիկ Զեյթելյան անոնս նվիրեցին ներսե շնորհալի հայրաբեդին հավատով խոստովանիմ աղոթքը, թարգմանված 33 լեզուներու, ինչպես նաև Սուրբ Պատարագից հայնագրյալ սկավարակը։ Աշնորհ սրբազանը շնորհավորեց պատիվի արժանացած երեցկիններն ու ասավ. Նախ շնորհավորեմ ձեզ բոլորդ գնաց միջազգային օրվանանիթով և հատուկ երբովին քնարանքս և որոնքում շտուրան մեր բոլոր երեցիններում, օրդյանդակ երեցիններ։ Եվ այս տարի երեցիկ զուգակիպության մեծ մարուզդաս տրոտորը մարդի ութի եղավ։ Եվ ասին որին ադեմ նաև գիներու միջազգային օրը գնեցինք, և այդ արիթով ուզեցին մեր ազգային առաջնորդանի ջանքեններ քնահատել դիգիններ, որոնք իրենց ամուսիններուն, այսինքն մեր քահանաներու ողքին նվիրատերյալ ծառայություն և ներգայություն են մեր թեմեններ, անոր համար մեր դիգնացությունը քերեցի քաղաքար ունեցավ, այլ համար կքնահատել նախ դիգնացությունը այդ քաղաքարին համար և այս կազմման երկրորդ քերեցի ֆերնարդին համար, ուզեցին բացել երեցկինները։ Երեցկինները միշտ երեցներուն, այսինքն քահանահայերուն, ոչ միայն զորալիք ու դիգանքին, այլ նաև երբեմնալ հիշեցումներ կատարողները լան և իրենց ծառայական կյանքին առաքելության մեջ ոչ միայն օժանդակ, այլ լծակից և խորտակից մնան մնայն ներկայացնելով մեր թեմի կյանքի մեջ, մեր առավոտություններում, մեր ծերնակներում և մեր անհատություններում։ Օրդիանակ երեցիններ։ Հերևապար պարի է գասել, ուլորը դալ, մեզ երեն մերդերի պարերանները որդյանը լակ, այուրկության միտյան զրջմանային և դեղական մաստած զրջմ ներգայացկիցկեր, և մեր դիկնասիրկյան ներգայացկեր, և դեմի ժորանի հայ մայրեր և դիրեր։ Եր զորացկության և կնարանքին համար հատում որդություն և շնորհակալություն սիրելը։ Մեր ժողովուրդը մեր աչքի պատմության մեջ միշտ իր հարգալից և արժանավայել արժանավոր դեղ դված է հայ գնոջ, որովհետև հայ գնոջ մեջ տեսած է ազգին ապագան։ Եվ Հայաստանի մեջ շատ քեղեցիկ սովորություն սկսավ, ամբողջ ամիսը գնոջ ամիս է, մարդութենը սկսյալ, ամբողջ ամիսը գնոջ ամիս է, մինչև ապրիլի 7-ը աղետման դոնն է, և այդ օրը ապրիլի 7-ը մայրերու դոնն գլա Հայաստանի մեջ։ Ավետման դոնը այն է, որ Քապիել ռեստագաբեր այցելեց Սուրբ Լույս Մարիանին, որովհետև Սուրբ Լույս Մարիան աստծո դիվար, հոնար և հավատարիմ ձարան էր, միշտ իր օրենքներուն և պատվիրաններուն հնազանդած, Սուրբ Կիրքը ընթերցած, Սուրբ Կիրքը լավ սորված, և երբ Գիրոս մոտ շնորհ կդավ, ինք պատիվը ստացավ, ոչ միայն մայրը լալու Սուրբ Հոգու շնորհիվ, այլ նաև աշխարհի բարձրին մայրը լալու և աստվածամայր գոչվելու, աստվածածին գոչվելու։ Երևակայեցեք սիրելիներ, այս օրերում եւ որ գնաց միջազգային օրվան առիթով իրավունքի մասին խոսեցինք, հավասարության մասին խոսեցինք, արդար օրեն իրավունք և հավասարություն պետք է լա, սակայն երբ որ իրավունքի մասին խոսեցինք, նաև հանձնարարություն, հանձնարարություն և բարդականություն կա։ Երբ որ խոսեցինք բադիվի մասին, բադիվ մասին խոսել ժամանակից նաև բարդի մասին պետք է խոսեցինք, այսինքն փարոյական բարդի մասին։ Հերևաբար այսօրը սիրելիներ մեր մայրերու, մեր գիներու, իգական սերի միջազգային գնոջ օրը լալու հանդեպ ես պիտի գոչեմ հայ գնոջ
գործման եւ առաքինության վերանորոգման ուղիով։ Ֆեդերատար, բադիր քեզի հայ մայրեր, բադիր քեզի հայ գիներ, բադիր քեզի հայ քյուրեր, որ մեր բացունքենեն ժառանգվա ծեր առաքինության համադարմության վճարոնագեք ծեր երկը եւ միշտ ծիսեն, որ ամեն մեզ արդին հարիքը նախ եւ առաջ գեբաստանի մեր ամիջական ընդանիքին, մեր ընդանեկան օջախին, եւ որ ընդանեկան օջախները ընդանիքներ առողջ են, ընդերություն առողջ կլա, ազ առողջ կլա, եգերեսոյան առողջ կլա, եւ ամբողջ մեր սրտաբադը առողջ կլա։ Հետեւաբար սիրելի մայրեր, գիներ եւ քույրեր, անգամ եւ շնորհավորելով ձեզ, գնացեմ ձեզի առողջություն, Աստծո շնորհքը արագորեն դերացրել բոլորին վրա։ Եվ անգամ միևս շնորհավորեմ մեր երեսիները, երբ գմախտեմ, որ այս մեծ պահոց շրջանին վերանորոգման այս մեր բարեսողության օրերում մենք օրինակ առնենք դիբար մայրերեն, դիբար գիներեն և բախնության մեր երեսիներն և սրտույն։ Առաջնորդ Սրբ Բազանը 3/7 մարտ 2017-ի առավոտուն ասկայն առաջնորդանի մեջ ընդունեց այցելությունը Ֆրեզնոյի մեջ Հայաստանի բադվո հիբադոս Բերդ Սարգավակ Աբկարյանի, ընկերակցությամբ Սուրբ Երրորդություն Մայրի Եղեցվո հոգևոր հովիվ հոգեշնորդեր Դաջատ Վարդավետ Աշիկյանի և Եղեցվո երդասարտական խմբակի անդամներ Էլենա Սարմազյանի և Անի Էկիզյանի, որոնք եկած էին թեպի Հայաստան իրենց ուղևորութենեն առաջ առաջնորդ Սրբ Բազանին օրդնությունը ստանալու համար իրենց ասվազահաջո հայրենասիրական ու մարդասիրական առաքելության համար։ Հայսուրբը բադվո հիբադոսը և երդասարտական խմբակի անդամներ նույն օրը Հայաստան մեկնեցան Ֆրեզնոյի մեջ երդասարտական խմբակին նախաձեռնած բարենպաստ առաքելությունը իրականացնելու նպատակով։ Պատվո հիբադոսին հետ կորձակ ծապարի երդասարտական խմբակը գապ հաստատած էր Հայաստանի մեջ որբերու և գարոդյալներու հոգածությունը հանցն առած կազմակերպությանը SOAR-ի հետ, տեղեկությունները ստացած հարյուրավոր որբերու անմիջական գարիկներու մասին և 2016-ի վերջի ամիսներեն սկսյալ հանքանագային աշխատանք տանելով բահանջներու համապատասխան նպաստ, հագուստ, քրենական բդույկներ, դպրոցական իրեր, խաղալիքներ և այլն հավաքած են 181 որբերու համար։ Հանքանագային աշխատանքի ընթարաչած էր Ֆրեզնոյի ամբողջ հայկաղուտը։ Պատվիրակությունը պիտի այցելե Գյումրի և Իջևան, տեղ հասնելու համար նպաստը և հանդիպումներ ունենալու դեղվույն պատասխանատուներուն ու որբերուն հետ։ Առաջնորդ Սրբ Բազանը Սուրբ Դրդատ և Սուրբ Աշխեն Մադրան մեջ ընդունեց հյուրերը, որոնց հետ ունեցավ աղոտկի բահմը, ապա առաջնորդ Սրբ Բազանը օրհնեց այս նախաձեռնությունը և անվտանգ ու հաջող ճամփորդություն մաղթեց ուղևորներուն։ Խոսք արին նաև Հարսուրբն ու բադվո հիբադոսը կողունակ սրտով արդահայտվելով ասկնվեր առաքելության մասին։ Ուրբաթ 3 մարտ 2017-ին Գլենդելի Հայ Կաթողիկե Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին հյուրն գալեց կանանց համաշխարհային աղոթքի օրվան 47-րդ դարեգան արարողությունը, մասնակցությամբ հայաստանյաց առաքելական, կաթողիկե, ավետարանական, նազովրեցի և եղբայրակցություն եկեղեցիներեն Լոս Անջելեսի շրջանի հոգևորականներու և դիգիններու։ Առաջնորդ Սրբ Բազանը մասնակից եղավ արարողության, ընկերակցությամբ արժանավատիվ դեր Նարեկ ավագ կահանապետ Լիվանյանի, դեր Գոմիդաս ավագ կահանա Թորոսյանի, դեր Արդակ կահանա Դեմիրդյանի և դեր Ղովոնդ կահանա Քիրազյանի։ Օրվան Նյութներ Մատիոսի ավետարանի 20-րդ գլուխի առաջինեն 16-րդ համարներում մեջ արսնակրված Այքիի մշակներու վարձկը արագը, իսկ փնապանը միթե անարդար եմ քեզի։ Հայդակիրը սկսավ հոգևորականներու թափորով։ Հրամցվեցան աղոտներ, հոգեշունչ երկեր, Սուրբ Քրային ընթերցումներ ու պատգամներ։ Հայդակիրի ավարտին առաջնորդ Սրբ Բազանը ուղեց իր պատգամը և գադարեց փակման աղոտքը։ Աննախպարտ տվավ Աստծո այս օրդնալից ու բացառիկ օրվան առիթով, երբ աշխարհի բոլոր կողմերը համախմբված գանանց կողքին մեր մայրերն ու քույրերը ևս համախմբված են միասնապար գաղոտեն։ Ապա մեջբերեց Սուրբ Պատարագի արարողութենեն հետևյալ խնդրանքը. «Թուն, որ օրենքի և մարգարեության տնորումն ես, ով մեր Աստվածն ու Փրկիչը Քրիստոս, և հորը գամքով իրենց կատարումին հասուցիր բոլոր դնորենությունները, Սուրբ Հոգիովդ լեցուր մեզի»։ Այնուհետև խոսք ուղելով ներկաներուն առաջնորդ Սրբ Բազանը հարց տվավ. «Արդյոք բոլորս այս պահուն գրնակ վգայել, թե լեցված ենք Սուրբ Հոգիով,
իբրև դիրոջ այքին ընդիր մշակներ, արդյոք հավադարիմ ենք մեր ծառայական կյանքին մեջ, կվգայենք, որ մեր Աստվածը արդար Աստվածմն է, որ մեր վրա կդեղացնե իր փարիքները, արդյոք հավադարիմ ենք Աստծո մեր բարգեված շնորհքներուն, ապա հաստատեց, որ հագարակ անոր, որ այս երկրավոր աշխարհին վրա կվգայենք, թե անարդարություններ կգործվին, խտրականություններ կան, սակայն վստահ ըլլանք, որ Աստված արդար է, իր խոստումը կբահե եւ մեզի կպաշխե իր փարիքները եւ իր արդար Թադաստանին պիտի արժացնե բոլորս։ Առաջնորդ սրբազանը կնահատեց ծեր նարգի գազմագերբիչները, հայդակրի մասնակիցներն ու ներկաները, մաղթելով, որ շարունակեն աստվածահաջողյանքը դոկորված Սուրբ Հոգիի ներշնչումով եւ իր խոսքը եզրափակեց ներսե շնորհալի հայրաբեդին հավատով խոստովանիմ աղոտքի հետեւյալ բարերով. Արդար Թադավոր, երբ հորդ փարքով կաս ողջերն ու մերելները թադելու, Թադաստանի մի մտներ քուզարայդ հետ, այլ փրգեզիս հավիտենական գրագեն եւ երգնքի արքայությանդ մեջ ինձի լսել դուր արդարներուն ուղված երանավետ կոչը եւ ողորմեքու արարածներուդ եւ ինձի բազմամեղիս։ Կանաց աղոտքի օրվան բահը ավարտեցավ դերունական աղոտքի հավաքական երգիծությամբ։ Մեր հայդակրի հաջորդ բաժինով կհաղորդենք Մեծդան Անգելիկ Յոգաթողոսության դերակատարության բաժանմունքին քաղված գյուղը։ Շաբաթ 4 մարտի արավոտուն նորի սուրբոզություն դեր Արամ առաջին կաթողիկոս հերացանային հաղորդակցության մեջ մտավ Արցախի նահակա Փագոս Սահակյանի հետ։ Նորի սուրբոզությունը քահանագություն հայտնեց, որ Մարդագերդի շրջանի մեջ Մեծդան Անգելիկ Յոգաթողոսության նախաձեռնությամբ կառուցված նոր Գելիկիա գյուղին մեջ 15 բնակարաններ արդեն իսկ հասնված են ընտանիքներու։ Նշենք, որ հիշյալ բնակարանները դրամատրված են Մարդագերդի շրջանի Գիչան եւ Նոր Ղազանչի համայնքներեն զոհված ազատամարտիկներու, ինչպես նաեւ բազմազավակ ընտանիքներու։ Նախապես առաջին փուլին գարոցված ու բնակիչներուն հասնված էին 10 բնակարաններ, ինչպես նաեւ վրանորոգված միջնակարգ դպրոցը եւ 32 բնակարաններ։ Վեապար հայրապետը իմացուց նախագահին, թե ինք թելաթրած է մեր Սուրբ Աթորի թեմերուն, որ շարունակեն նպաստել նոր Գիլիկիա գյուղի զարգացման եւ նոր բնակարաններով օժտվելու աշխատանքին, նաեւ նկատել դալով, որ համայնքին գետրոններ պետք է գառուցվին։ Հայտնենք, որ մեր արևմտյան թևը եւս պատկարելի օժանդակությամբ մասնակից դարձած է այս ծրագրին։ Նախագահ Սահակյան վեապար հայրապետը դեղյակ բայց Արցախի ներքին գացության, սահմաններ ու իրավիճակին եւ թիմակրաված մարտահրավերներու մասին։ Վեհապար հայրապետը իր հայրապետական ողջույնը, աղոթն ու զորակցությունը փոխանցեց Արցախի ազատամարտիկներուն, որոնք կաչապար կպաշտպանեն Ղարաբաղի անկախությունն ու ապահովությունը։ Վեհապար հայրապետը վստահեցուց, որ Մեծդան Անգելիկ Յոգաթողոսությունը նույն ոգիով ու հանստարությամբ պիտի շարունակի իր աջակցությունն ու մասնակցությունը բերել Արցախի անկախության ու հզորացման նպաստող աշխատանքներուն ու ծրագիրներուն։ Գազմագերբությամբ Եգիպտոսի Սյուննի համայնքի հոգևոր գետրոնին եւ Ալ-Ասհար համալսարանին 28 փետրվարին 2 մարտ 2017-ին Կահիրեի մեջ տեղի ունեցավ միջազգային համակումարմը ազատություն, քաղաքացիություն, բազմազանություն եւ ամբողջականություն խորագիրով։ Համակումարմին հրավիրված էին զանազան երկիրները քրիստոնյա եւ իսլամ հոգևոր բեդեր, միջին արևելքի երկիրներուն նախագահներու եւ թակավորներու ներկայացուցիչներ, նախարարներ, երեսփոխաններ, միջազգային գազմագերբություններով Փարսասիջան ներկայացուցիչներ։ Համակումարին իր պատկամը փոխանցելու հրավիրված էր նաև Սուրբ Աթորիս քահագալ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին կաթողիկոս։ Հանուն վեհապար հայրաբեդին համակումարին մասնակցեցան Տերհանի թեմի առաջնորդ քերաշնոր դեր Սեբու արքեպիսկոպոս Սարգսյան եւ կաթողիկոսարանի դեղեկատվական բաժանմունքի վարիչ հոգեշնոր դեր Պետրոս Վարդավետ Մանվելյան։ Բացման հանդիսության ներկային ավելի քան 1000 մասնակիցներ։ Սրբազան հայրը ընդերցեց նորին սրբության պատգամը, որուն մեջ վեապար հայրապետը գշեշտեր քրիստոնյա իսլամ համագեցության կարևորությունը, մեծապես կարևորելով պատմության խորքեն եկող քրիստոնեության եւ իսլամության համադեղ գործակցության օրինակը։ Սրբազան հայրը առանցին հանդիպում ունեցավ Ղբդի եկեղեցու հոգևոր բետ նորին սրբություն Թաոդրոս Փենբաբին հետ եւ փոխանցեց վեապար հայրապետին եղբայրական ողջունները։ Սրբազանը առանցին հանդիպում ունեցավ նաեւ Ալ-Ասհարի հոգևոր առաջնորդ Շեխ դոկտոր Ահմադ Ալ-Թայիբի հետ եւ փոխանցեց վեապար հայրապետին բարեմաղթությունները, ինչպես նաեւ քննահանդակը նման կարեւոր միջազգային համակումարի կազմակերպման համար։ Համակումարի ընթացքում Սրբազան հայրը առիթ ունեցավ առանձնապար հանդիպումներ ունենալու Մարոնի, Հույն Կաթոլիկ եւ Քլդան Բադրիակներու հետ եւ զանազան եկեղեցներու ներկայացուցիչներուն հետ։
Համակումարեն փոխած հաղորդակցությունը հատկապես կշեշտե համակարգացիության կարևորությունը որպես մեկնակետ քրիստոնյա իսլամ կորզակցության։ Հաղորդակցությունը կանդրադառնա նաև ծայրահեղական շարժումներուն եւ անոց կորզաթրած բռնությանց եւ ահապեկչական կորզողություններուն, որոնք ոչ մեկ ձևով գապ ունին իսլամ գրոնքին հետ։ Հինգշաբթի երկու մարտին Անտիլիասի մայրավանք այցելեց Վատիկանի մոտ Հայաստանի Հանրապետության դեսպան Միքայել Մինասյան, որուն կընկերանար դեսպանադան առաջին խորհրդականը Վարդան Ղարաբեդյան։ Հյուրերը ցանոթացան Անտիլիասի մայրավանքի զանազան բաժանմունքներուն եւ Միքվայի Սուրբ Աստվածածային վանքին։ Անոնք այցելեցին նաեւ մայրավանքի Գիլիկիա Թանգարանը եւ Թոշնոց Փույնի հայոց ցեղասպանության որբերու հիշատակին նվիրված Արամ Բեզիկյան Թանգարանը։ Վեհապար Հայրաբեդին առաջարկով թանգարաններում մասնակցել բարոն Վարդան Ղարաբեդյան ուսումնասիրեց երկու թանգարանները եւ իր արժեվորումն ու թելածությունները փոխանցեց նորին սրբության։ Ասկայն հրաշնորդարանի գիրակնորյա գրոնական ծրակիրը գավարդենք անարակ որդիին հոր խոսկերով որգս է։ Սագայն հիմա բետք է ուրախանանք և ծնձանք, որով հետև այս եղպայրըտ մերած էր ողջ ընցավ, գործված էր կտնվեցավ, ուգաս 15-32։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շապատմը։ Ասված բոլորիս հետ միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։